Բարեկենդանը։ Ժամանակով մի մարդ ու մի կնիկ են լինում։ Էս մարդ ու կնիկը իրար հավանելիս չեն լինում։ Մարդը կնկան է ասում հիմար, կնիկը մարդուն ու միշտ կռվելիս են լինում։ Մի օր էլ մարդը մի քանի փութ եղ ու բրինձ է առնում, տալիս մշակի շալակը, տանում տուն։ Կնիկը բարկանում է։ Այ որ ասում եմ հիմար ես, չես հավատում։ Էսքան եղն ու բրինձը միանգամից ինչի՞ համար ես առել բերել։ Հորդ քելեխն ես տալիս, թե տղիդ հարսանիքն ես անում։ Ինչ քելեխ, ինչ հարսանիք, այ կնիկ։ Ինչ ես խոսում, տար պահի, Բարեկենդանի համար է։ Կնիկը հանգստանում է, տանում պահում։ Անց է կենում մի առ ժամանակ։ Էս կնիկը սպասում է, սպասում, Բարեկենդանը գալիս չի։ Մի օր էլ շեմքում նստած է լինում, տեսնում է մի մարդ վռազ-վռազ փողոցով անց է կենում։ Ձեռը դնում է ճակատին ու ձեն տալիս։ Ախպեր, ախպեր, հալա մի կանգնի։ Տղեն կանգնում է։ Ախպեր, Բարեկենդանը դու հո չես։ Անցվորականը նկատում է, որ էս կնկածալը պակաս է, ասում է. Հա, ասեմ, տեսնեմ ինչ է դուրս գալիս։ Հա, ես եմ Բարեկենդանը, քույրիկ ջան, ինչ ես ասում։ Էն եմ ասում, որ մենք քո ծառան հո չենք, որ քո եղն ու բրինձը պահենք։ Ինչ որ պահեցինք, հերիք չէր, չես ամաչում, ինչի՞ չես գալիս քո ապրանքը տանում։ Դե էլ ինչ ես նեղանում, քույրիկ ջան, ես էլ հենց դրա համար էի եկել, ձեր տունն էի ման գալիս, չէի գտնում։ Դե արի տար։ Էս մարդը ներս է մտնում, սրանց եղն ու բրինձը շալակում ու կրունկը դեսն է անում, երեսը դեպի իրենց գյուղը։ Մարդը գալիս է տուն, կնիկն ասում է. Հա, էն Բարեկենդանն եկավ, իր բաները իրեն սևցրի տարավ։ Ինչ Բարեկենդան, ինչ բաներ։ Էն եղն ու բրինձը, մին էլ տեսնեմ վերևից գալիս է, մեր տունն էր ման գալի։ Կանչեցի, մի լավ էլ խայտառակ արի, շալակը տվի տարավ։ Վայ քու անխելք տունը քանդվի, որ ասում եմ հիմար ես, հիմար ես էլի։ Ո՞ր կողմը գնաց։ Հա, էն կողմը։ Էս մարդը ձի է նստում, ընկնում Բարեկենդանի ետևից։ Ճանապարհին Բարեկենդանը ետ է մտիկ անում, տեսնում է մի ձիավոր քշած գալիս է։ Գլխի է ընկնում, որ սա էն կնկան մարդը պետք է լինի։ Գալիս է հասնում իրեն։ Բարի օր, ախպերացու, Աստծու բարին։ Հո էս ճամփով մարդ չի անցկացավ։ Անցկացավ։ Ինչ ուներ շալակին։ Եղ ու բրինձ։ Հա, հենց էդ եմ ասում, ինչքան ժամանակ կլինի։ Բավականին ժամանակ կլինի։ Որ ձին քշեմ, կհասնեմ։ Որտեղից կհասնես։ Դու ձիով, նա ոտով։ Մինչև քո ձին չորս ոտը կփոխի, մին, երկու, երեք, չորս, նա երկու ոտով մեկ, երկու, մեկ, երկու, մեկ, երկու, շուտ-շուտ կգնա, անց կկենա։ Բա ինչպե՞ս անեմ։ Ինչպես պետք է անես, ուզում ես ձիդ թող ինձ մոտ, դու էլ նրա պես ոտով վազի, գուցե հասնես։ Հա, էդ լավ ես ասում։ Վեր է գալիս, ձին թողնում սրա մոտ ու ոտով ճանապարհ ընկնում։ Սա հեռանում է թե չէ, Բարեկենդանը շալակը բարձում է ձիուն, ճամփ են ծռում, քշում։ Էս մարդը ոտով գնում է, գնում, տեսնում է չհասավ, ետ է դառնում։ Ետ է դառնում, տեսնում է ձին էլ չկա։ Գալիս է տուն, նորից սկսում են կռվել, մարդը եղ ու բրինձի համար, կնիկը ձիու։ Մինչ օրս էլ էս մարդ ու կնիկը կռվում են դեռ։ Սա նրան է ասում հիմար, նա սրան, իսկ Բարեկենդանը լսում է ու ծիծաղում։